Հարգելի Դիանա, իմ խորին երախտագիտությունն ու շնորհակալությունը քեզ, Իրինա Ալեգրովան անդրադարձել է աղմկահարույց միջադեպին։ Հարգելի բարեկամներ, ինչպես արդեն տեղյակ եք, օրերս տեղի ունեցավ մի բան, որը իրար խառնեց ամբողջ Ռուսաստանը, ինչպես նաև Ադրբեջանն ու Հայաստանը։ Հայուհին, ով ընդամենը դուրս էր եկել մարզասրահից, բախվելով մի խումբ հարբած ադրբեջանցիների, ստիպված է եղել ինքնապաշտպանվել, ինչի հետևանքով գետնին է տապալել մի քանի ադրբեջանցիների հարբած ողումակի, ինչից հետո ադրբեջանցիները վայնս ունեն բարձրացրել, սակայն բարեբախտաբար Դիանային ոստիկանությունը չի ձերբակալել, հասկանալով, որ դա եղել ընդհանրապես ինքնապաշտպանություն։ Բարեկամներ, Իրինա Ալեգրովան այսօր մեկնաբանել է այդ իրադարձությունը, լինելով շատ կարճ և հստակ, հայտնելով իր խորին երախտագիտությունը, շնորհակալությունը Դիանային և հորդորել, որ վերջինս ոչ մի պարագայում իր դուխը չգցի և մշտապես պահի հայուհու արժանապատվությունը։